որովհետև ասում եմ գործնական եւ իրավական, որովհետև իրավական առումով չկա որևէ երկիր, որ կարող է ճանաչել եւ կճանաչեր եւ ճանաչել է Արցախի անկախությունը, գործնական իմաստով էլ նայեք մեր բնակչությանը, նայեք մեր տնտեսությանը, նայեք մեր ճշնամիների բնակչությանն ու իրենց տնտեսությանը։ Հասկանում եք, հիմա մարդիկ, ասենք, բաներում, ասենք Կանադայում, չգիտեմ, Ավստրալիայում, Նոր Զելանդիայում նստած, այնտեղից թելադրում են Հայաստանի քաղաքացիներին եւ մեր բնակչությանը, թե մենք ինչ պետք է անենք։ Մենք չպետք է Թուրքիայի հետ ճամանը բացենք, մենք պետք է կռիվ տանք, գնանք, օրինակ, ազատագրենք մեր հողերը, Բաքու մտնենք, չգիտեմ, ինչ անենք։ Այո, լավ ցանկություններ են կարողա մեր հողերը ազատագրելու վերաբերյալ, բայց հետ եմ գալիս գործնական եւ իրավական հնարավորություններին դրա։ Իրեք նայեք մեր երկրի արտագաղթի թվերին։ Ասենք մի ժողովուրդ, որ 25-30 տարի է ինքը իր բնորանից արտագաղթում է, անդադար արտագաղթում է, եւ անդադար է ժողովուրդը համեմատում է իրան Իսրայելի հետ, որտեղ տոտալ ընդհակառակն է, մարդիկ հետ են գնում, անընդհատ հետ են գնում, Իսրայել պետությունը ինչ հրճակվել է, ինչա տեղի ունենում, ներգաղ, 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 նոր բնակեցումներ, նոր տարածքներում նոր բնակեցումներ, ընդ որում պաղեստինյան տարածքներ են դրանք համարվում, չէ՞։ Նայեք, մենք տոտալ ընդհակառակն ենք արել, նայեք մեր պետականաշինության ճանապարհը եւ նայեք Իսրայելի, մենք արել ենք տոտալ ընդհակառակ եւ այդ ամբողջ ընթացքում հարեմատվել Իսրայելի հետ, որ ասում ես, ոնց նման մեծ ճշնամիների հետ շարունակես հակամարտությունը, ասում են, բայց Իսրայելը ոնց անում, այ երբայ դու Իսրայել ես, դա մենք նայ Իսրայելը ինչ անում, դուք Իսրայելի նման վարվել եք ձեր երկրի հետ, մենք նայեք դուք ինչ եք արել, նայեք Իսրայելը քանի վարչապետ, քանի նախագահ ունի քրեական հետապնդման տակ, մարդիկ տեսեք ինչ կոռուպցիայի համար ոնց են մարդկանց բռնել, դուք Իսրայել եք, դա մենք դուք նայեք դուք ինչ եք արել, ձեր երեխեքին բանակից ազատել եք, երկրից արտագաղթել եք, ուրիշ երկրի պասպորտներ եք անել, ամբողջ ազգային հարստությունը ծախել եք ուրիշ երկրների վրա, երկրի բոլոր հնարավորությունները, բնական ռեսուրսների, գազի, գազահամակարգի, ինչ կա, ոնց կա, ոնց հնարավորություն եք ունեցել, ամբողջը ծախել, վաճառել, թալանել գնացել եք, ինչ եք դուք Իսրայել, ոնց եք ուզում դուք լինեք Իսրայելի նման, ինչ Իսրայել, ընդհանրապես գիտեք պետք է բանանել, էլի ասեն, ոնց ասեմ, պետք է արգելել մարդկանց շարունակաբար համեմատել Հայաստանը կամ մեզ Իսրայելի եւ հրեա ժողովրդի հետ, ինչու՞, որտեղ մենք տոտալ կապ չունենք, մենք մեր մտածումներով, մեր իղձերով, մեր քայլերով լրիվ ընդհակառակն ենք, ասենք ոչ կար, նայեք մեր արտագաղթի թվերին, կրկնում եմ, այսինքն մարդիկ բան են անում, նայում է Կարպիս Փաշյանի եւ Արապապյանի եթերը, որտեղ Արապապյանն ասում է, որ ես իմ տղաներին չեմ ուզում, որ այստեղ արունթապեն, եւ երբ որ ես կգլինեմ ես երկրի ղեկավարը, որոշողը, որ Վիլսոնյան, ես իմ իրավարար վճիրը Վիլսոնյան Հայաստան կլինի, նորին տղաները կգան, այդ տրամաբանությամբ երկու տղա էլ ես ունեմ, ես ավելի բարձր քաղաքական պայքարի մեջ եմ եղել, քան Արապապյանը երբևէ, օրինակ, որ ես կարող էի, ասենք, ինչ-որ իրավիճակներում թե վարչապետ ընտրվեմ, թե չգիտեմ, այսինքն այդ նույն տրամաբանությամբ ես իմ երկու տղաներին, որ մեկը ես ա 3 տարի գնալու բանակ, հանեմ երկրի, ստանեմ ուրիշ երկիր ու ասեմ, մինչև ես չգամ իշխանության, իմ տղաները չեն, որտեղ ին տեսլականը չի, այս իմ տեսլականով չեն ես երկիրը ղեկավարում, դա համար իմ տղաները չպետք է ծառայեն մեր բանակում եւ չպետք է արունթապեն, հասկանու՞մ եք, այս թեզերով մեզ հայանասիրությունը քարոզվում, ես ոքի նայում եմ, ապշած եմ, շատ եմ հարգում պարոն Պապյանին, այլ բոլորին, մարդը իր հավատա, իր վիժն, իր տեսլականը ունի, օքեյ է, ինքն էլ էպես է տեսնում, բայց այս այս թեզերով այս երկիրը սենց հասել է մեզ վիճակին, որ չէ